Ազգային ժողովում մեկնարկել է արտահերթ նիստը։ Այն գումարվել է պատգամավորների նախաձեռնությամբ։ Խորհրդարանը քննարկել է Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 2022 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցը։ Այն ներկայացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նաև պատասխանել է պատգամավորների հարցերին։ Դուք խոսեք Հելսինկյան եզրափակիչ ակտի մասին։ Եվ շատ ճիշտ նշեցիք ժողովուրդ բառակապակցությունը։ Ամբողջ խնդիրն այն է, հիմա ուղղակի այլ կերպ չեմ կարող ձևակերպել, ինչ անեմ, շատ եմ ուզում այլ կերպ ձևակերպել, որ 2018 թվականի արկա բանակցային ժառանգության մեջ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ հասկացություն գոյություն չունի և կա Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն հասկացություն։ Հասկանում եք, այս բառերը շատ կարևոր են։ Ժողովուրդը, այո, Հելսինկյան եզրափակիչ ակտով, մնացած բոլոր ակտերով սահմանադիր սուբյեկտ է։ Բնակչությունը սահմանադիր սուբյեկտ չէ, այսինքն ինքնիշխանության սուբյեկտ չէ։ Եվ ես ասում եմ, եկեք լավ, ցավոք մենք այդպես էլ հնարավորություն չունեցանք դրմփակ ռեժիմում այս հարցերը քննարկելու, չնայած ես 2021 թվից հետո մի քանի անգամ այդ հրավիրել եմ, ես ցավում եմ, որ ես ամեն ինչի մասին պետք է ստիպված եմ խոսել հրապարակային, բայց ուրիշ տարբերակ չկա, որովհետև վերջո պետք է պարզաբանվի այդ հարցը։ Ես շատ կուզեի, որ մենք, ես այս հայտարարությունները դրմբաց անելուց առաջ ձեր փաստարկները և խոսեինք և տեսնեին դուք ինչ եք ասում, չնայած հրապարակային հայտարարություններին հետևում են։ Հիմա ինքնորոշում, երեք պրոբլեմ կա, բայց ես էլ եմ ժամանակը խախտելու, կամ եթե դուք կարձագանքեք, որպեսզի ամբողջական պատասխանեմ։ Առաջին արձանագրում, եթե ասում ենք ինքնորոշում, ումից և որտեղից ենք ինքնորոշվում, որտեղից ենք ինքնորոշվում, օրինակ ինչի չենք ասում Հայաստանի Հանրապետությունը ինքնորոշվի, որտեղ Հայաստանի Հանրապետությունը ինքնորոշվել է 1991 թվականի նույն Ալմատայի հռչակագրով, ումից է ինքնորոշվել, խորհրդային Հայաստանից, որտեղ եղել է խորհրդային Հայաստանի մաս։ Մենք ասում ենք, ներողություն, հա, խորհրդային միության մաս։ Հիմա մենք, ես նախորդ անգամ ասացի, էլի ասացիս մեջ մեղադրանք կա, բայց մեղադրանքը չի էական։ Ես ասացի, որ այս հարցին 2007 թվականից առաջ ունեցել ենք մենք հայցակարգ, հայկական կոնցեպտ է եղել։ Ինչքանով է դա, ես բովանդակությունը, կոնցեպտ է եղել է հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղն է Հայաստանի, Ադրբեջանի, մյուսների նման ինքնորոշվում է խորհրդային միությունից, և եղել է թեզ, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում, և դա եղել է, այսպես ասած, հայկական կոնսենսուսային դիրքորոշում։ 2007 թվականին իհայտ են եկել մադրիդյան սկզբունքները, որտեղ արձանագրվել է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտումը և ոչ գործընթացը պետք է համաձայնեցվի Ադրբեջանի հետ։ Ինչու պետք է համաձայնեցվի Ադրբեջանի հետ, եթե մենք Լեռնային Ղարաբաղը չենք ճանաչում Ադրբեջանի մաս։ Եվ մադրիդյան սկզբունքներով մենք Լեռնային Ղարաբաղը, հասկանեք, չեմ ուզում ոչ մեկին մեղադրեմ, լավ ես եմ մեղավոր, ենթադրենք ես եմ ընդունել մադրիդյան սկզբունքները, մենք Լեռնային Ղարաբաղը ճանաչել ենք Ադրբեջանի մաս, և այս ոչ պատերազմները տեղի են ունեցել մի բան, ես տեղա, որ անթատ ակնարկում եմ, ասում եմ, ժողովուրդ պրոբլեմա, երբ որ մեր բանակցային բովանդակությունը և մեր հանրային խոսույթը չի բռնում իրան, մենք ճանաչել ենք, բայց չենք ասել, և բոլոր կռիվները, պատերազմները, ամեն ինչը դրա հետ է կապված եղել։ Հաջորդ արձանագրումը, մենք որ ասում ենք ինքնորոշում, ով է ինքնորոշման սուբյեկտը, կամ ընդհանրապես ինքնորոշման սուբյեկտը էլի նախորդ հինգշաբթի ներողություն, չորեքշաբթի ձեր բացակայության բացի, ինքն որոշում, այսինքն ով որ ուզում է որոշվի, ինքնա հանդես գալիս։ 98 թվականին ես
Լեռնային Ղարաբաղը դուրս եմ թողել բանակցային գործընթացից։ Երբ որ ես Լեռնային Ղարաբաղը 98 թվականին լինելով Հայաստանի դիվ 1 բանակցողը դուրս եմ թողել բանակցային գործընթացից, այդ ինքնորոշումը մնացել է Հելսինկյան եզրափակիչ ակտում գրած։ Մոտավորապես սառույցի նման մի բան է դարել։ Հիմա շատ լավ, ես է իրողություն, ես ինչ եմ ասում այսօր, հիմա ես, նա եմ իմ սխալն է, հիմա իմ սխալ, ես եկ ենլեմ 2018 թվին, ես էլ չեմ արել դա, ես էլ եմ սխալ արել, բայց ես էլ այդ ընդհանուր տրամաբանության մեջ նայել եմ, ոնց կլինի սենց, բայց տենց է, ես այսօր ինչ եմ ասում, ասում եմ, եկեք որոշենք, կամ առերեսվում ենք, կամ եթե չենք առերեսվում, ուրեմն եկեք արձանագրենք ինչ ալնելու, եկեք պատրաստվենք, եկեք, ես համաձայն չեմ դրա հետ, որովհետև այն ժամանակ էլ ասում են, բա դու բան ես, դու ես այդտեղ, բա չգիտեիր ինչա կատարում, մենք ասենք, թե տեղեկատվություն չունենք, ես հիմա տեղեկատվություն ունեմ, վերլուծություն ունեմ, եւ ասում եմ, եթե մենք այս իրողության հետ չառերեսվենք, չի ստացվելու։ Հիմա անդրադառնանք որոշ թվերի, դուք զեկույցում նշվածը եւ արդարացիորեն նշեցիք, որ դա շատ լուրջ թիվ է, 704,000 աշխատատեղերի փաստը, եւ նաեւ նշեցիք գործազրկության 13% թիվը, որը այո համեմատաբար համեմատության մեջ նախորդ տարիներին ինքը լավ ցուցանիշ է։ Հիմա մոտ, քանի որ տարածքների համաչափ զարգացման մասին նույնպես ակնարկեցիք, կուզենայի անդրադառնանք այս հարցին։ Արդյոք մենք այս 55,000 բնակարանը, որ կառուցում ենք, դա քանի տոկոսը կարող է լինել մարզում։ Ենթադրում եմ, որ 90%-ից ավելը մայրաքաղաքում է, ենթադրում եմ, դա տեսողականը, կարող եմ սխալվել։ Հիմա մարզերի համաչափ զարգացման կոնտեքստում մենք ինչ ենք տեսնում, ինչ հնարավորություններ ունենք այս շինարական բումը տեղաշարժելու դեպի մարզեր։ Եվ ամենակարևորը, այդտեղ մենք խնդիր ունենք նաև աշխատատեղերի, այսինքն մենք նշում ենք, որ 13% գործազրկություն կա, բայց չենք, կարևոր է, որ մենք նաև մարզերի հետ կապված կարողանանք ճշտել թիվը, թե մարզերում ինչքան է գործազրկությունը, ավելի բարձր է, թե ավելի ցածր է, ենթադրում եմ, որ շատ ավելի բարձր է, նորից կարող եմ սխալվել։ Հիմա մենք երեք խնդիր տարածքային համաչափ զարգացման համար պետք է լուծենք. աշխատատեղեր, բնակարանաշինություն և ժամանցի և մշակութային նոր կառույցներ ձևավորում, որովհետև արդեն ինֆրաստրուկտուրաները հիմնականում իրացվում են, ճանապարհները, մանկապարտեզները, դպրոցները, դրանք հրաշալի են, բայց մարդը ապրում է այդ տվյալ բնակավայրում, եթե ունի աշխատանք և նորմալ վճարվող աշխատանք և ունի նաև ժամանցի հնարավորություն և նաև բնակարանից հիպոտեկային միջոցներով օգտվելու, ինչպես օգտվում են մայրաքաղաքում։ Այս ուղղությամբ ձեր տեսլականը խնդրում եմ ներկայացրել։ Շնորհակալ եմ պարոն Բագրատյան հարցի համար, որովհետև առնվազն ձեր հարցի մի հատվածին ես պլանավորում եմ զեկույցում անդրադառնալ, բայց ժամանակը չերիքեց, և ուրախ եմ, որ առիթ տվեցիք հարցին անդրադառնալու։ Այո, կառուցվող բնակարանների պլանավորվող կառուցվող, ընդ որում պետք է հասկանանք, կառուցվող բնակարան ասելով ինչ նկատի ունենք, ասենք ենթադրենք պլանավորված է 9 հարկանի շենք, այս պահի դրությամբ կառուցված է 7-ը, այն վերևի 2 հարկերն էլ ենք մենք հաշվում, որովհետև շինարարությունը ընթացքի մեջ է, այսինքն այդ բնակարանների մի մասը կարող են հենց հիմա չկարողանալ շոշափել։ Եվ գիտեք նաև, որ մենք նախորդ տարի, թե նախանցած տարի որոշում կայացրեցինք, որ եկամտային հարկի վերադարձը հիպոտեքի պարագայում սկսում ենք գոտիավորել, այսինքն սահմանափակում ենք Երևանի կենտրոնը, հետո երկրորդ զոնան, հետո երրորդ զոնան, և հիմա ասենք օրինակ Երևանի կենտրոնում կառուցվող նոր թույլտվությունների համար այլևս չի գործում, և մարզերը այդպես ասած թողել ենք ազատ։ Հիմա ձեր հարցին ի պատասխան ինչ գաղափար մենք ունենք և քննարկում ենք, որ մենք նույն կերպ սկսենք սահմանափակել երևանամերձ մարզերը։
որովհետև մեր ինչա ցույց տալիս, որ այնուամենայնիվ բնակարանային այս բումի տակ այն ինչ կա, կա մեր կարվարած քաղաքականությունը, որ ասել են կամ հիմա, կամ հետո այդ հնարավորությունը չի լինի։ Հիմա նույնը մտածում ենք, որ անենք Երևանամերձ մարզերում, չնայած նաև ես ձեզ ասեմ, շատ հետաքրքիր երևույթներ կան, այսօր էլ մարզերում արդեն բնակարանային շինություն կա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԱՄՆ պետքարտուղարի փոխ տեղակալ Էրիկա Օլսոնին։ Վարչապետը կարևորել է ԱՄՆ-ի հետ սերտ համագործակցության հետևողական զարգացումը եւ հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության օրակարգի շարունակական առաջմղումը։ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել ԱՄՆ վարչակազմի օժանդակությունը մեր երկրում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումների իրականացման գործում եւ հավելել, որ այդ օրակարգի իրացումը Հայաստանի կառավարության համար ռազմավարություն է եւ առաջ հերթություն։ Միաժամանակ վարչապետը կարևորել է ԱՄՆ ջանքերը տարածաշրջանում կայունության ու խաղաղության հաստատման նպատակով։ Իր հերթին Էրիկա Օլսոնը նշել է, որ ԱՄՆ-ն շարունակելու է արդյունավետ համագործակցությունը Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների արդյունավետ կյանքի կոչման ուղղությամբ եւ նշել, որ իր երկրի կառավարությունը մեծապես կարևորում է Հայաստանի հետ հարաբերությունների շարունակական զարգացումը, այդ թվում տնտեսության ոլորտում։ Զրուցակիցները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը Ստեփանակերտի և Բաքվի միջև երկխոսության միջազգային մեխանիզմի ձևավորմանը, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապա շրջափակմանը վերաբերող հարցեր։ Կարմրուկով պայմանավորված իրավիճակը Հայաստանում հանդարտվել է, բայց դա չի նշանակում, որ բերովի դեպքեր չեն ունենալու։ Պետք է զգոնությունը չկորցնել։ Լրագրողների այս և այլ հարցերին ազգային ժողովում պատասխանել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Իրավիճակը կայուն է այս պահին, բայց սա չի նշանակում, որ դրսից եկող ներթափանցող նոր դեպքեր չեն լինելու, ինչը ևս մեկ անգամ մեզ զգոնացնում է և մղում է, որ մեր բոլոր քաղաքացիները իրենց երեխաներին անպայման տանեն ազգային իմունիզացիոն ծրագրով նախատեսված պատվաստումներին։ Սա նշանակում է 1 տարեկան եւ այնուհետեւ արդեն 4 տարեկանից սկսած կարող են ստանալ երկրորդ դեղաչափը։ Նաեւ այն մեծահասակները, ովքեր որ ինչ-ինչ պատճառներով չեն ստացել կամ չեն հիշում, որ ստացել են նման պատվաստում, եւս կարող են դիմել պոլիկլինիկա եւ պատվաստվել եւ ձերծ մնալ վարակվելու հնարավորությունից։ 15 բժիշկներ կան ձերբակալված, ձեր գնահատականը կատարված, խոսքը Medline-ի բուժանձնակազմի մասին է։ Դե, գիտեք, որ քննություն է ընթանում եւ այո, այդ ընթացքում նաեւ որոշակի բուժաշխատողներ հրավիրվում են հարցակնության, ձերբակալներ եւս եղել են, բայց իմ տվյալներով մեծ մասը արդեն բաց է թողնվել։ Ես կարծում եմ, որ հնարավորինս այսպես արագ տեմպերով քնչական մարմինները իրենց լիազորությունների շրջանակներում կանեն ամենը, որ օր առաջ ավարտվի այս ամբողջ պատմությունը։ Ամենևին շատ լավ են։ Ավանեսյան, 44 օրյա պատերազմից հետո մեզոված ծառայողների իրաճումների կայլի հերթարանը, այդ դրա կապած ինստեղեկությունների մական դեռ կա։ Որևէ իրավիճակի փոփոխություն չկա։ Ինչպեսին է հիմա պատմությունը։ Ես ինչպես ասեցի, որ այսպես շեշտակի փոփոխություն այս առումով չունենք թվականակի նվազման, այո, դեռ ունենք աճուներ, որոնք որ հուղակավորված չեն։ Տարի սկզբից առողջապահության նախարարությունը սկսել է փորձարարական ծրագիր՝ ուղղված երիտասարդ ծնողների տեղեկատվության բարձրացմանը։ Այն կոչվում է ծնողական կրթության կենտրոն և գործում է Երևանի 3 բուժհաստատություններում՝ թիվ 17 պոլիկլինիկայում, Էրեբունի բժշկական կենտրոնում և Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի պոլիկլինիկայում։ Կենտրոնի նպատակն է, որ մեր երիտասարդ մայրերին առաջին հերթին տալ գիտական ճիշտ ինֆորմացիա նորասնային տարիքին, կրծքի կաթի վերաբերյալ, եւ այս ինֆորմացիան էլ պետք է լինի տարածուն իրենց համար, իրենց շրջապատում։ Ծնողների հետ հանդիպումները տեղի են ունենում շաբաթական 2 անգամ։ Ամենից հաճախ քննարկվող թեմաներն են կրծքով սնուցումը, կառավարելի վարակիչ հիվանդությունները եւ պատվաստումները։ Երբ որ երեխան ծնվում է եւ
ձեզ ցույց են տալիս, ու դնում են ձեր մաշկին, այդ հոգեհուզական ոլորտը հանգստությունը, ձեզ լրիվ այն դժվարությունները, որ դու անցար այդ պրոցեսի ժամանակ, լրիվ հանգստանում։ Հանդիպումներն անցնում են հագեցած քննարկումներով եւ հարցու-պատասխանով։ Մայրիկների ակտիվությունն օգնում է վերհանել լուսաբանման կարիք ունեցող թեմաներ ու նաեւ բացահայտել ապատեղեկատվությունը, որը հաճախ լուրջ հետևանքների պատճառ է դառնում։ Երբ որ լսում ես, երբ որ տեղեկանում ես, ավելի հեշտ է լինում բալիկին մեծացնել։ Իմ երեխան 3 ամսեկան է, ինքը ստացել է բոլոր պատվաստումները։ Շատ-շատ եմ լսել, շատ տարբեր մայրերից, հարազատներից, շրջապատից, որ սխալ է, պետք չէ, կվնասի, պատպաստել ենք, լավ արդյունք չենք ունեցել և այլն, չգիտեմ, տենց տարբեր բաներ, բայց ես հակված եմ ավելի լսելու մասնագետին և գտնում եմ ճիշտ, որ երեխան պետք է պատվաստվին, նա մանավանդ իր նորացնային ժամանակահատվածում ինքը պետք է ստանա իր բոլոր պատվաստումները։ Ծնողական կրթության կենտրոնի գործունեությունն արդեն շոշափելի արդյունքներ է տվել։ Զգալիորեն ավելացել է պատվաստումներին վստահող ծնողների թիվը։ Բացի այդ, տեղեկատվական հանդիպումների շնորհիվ փարատվում են երեխայի աճի և զարգացման հետ կապված տարատեսակ միֆեր։ Մեկնարկից հետո մեզ դիմել են մոտ 30-40 երիտասարդ մայրեր և ստացանք այն արդյունքը, որ սա սպասվելիք է, անհրաժեշտ է, որովհետև հարցադրումների ժամանակ իրենք էլ իրենց ուզող հարցերն են ստանում, իրենք վստահություն են նաև ձեռք բերում և այդ ինֆորմացիան նույնպես լավում է տարածուն, իրազեկում են շրջապատին, երիտասարդ մայրերին և մուտքը դեպի կենտրոն կարծում եմ ավելի շարունակականա լինելու և նպատակային։ Մասնագետները լիահույս են, որ ծնողական կրթության դասընթացները կդառնան շարունակական ու Երևանի առողջության առաջնային պահպանման բոլոր հաստատությունների ծառայությունների մաս կկազմեն։ Շամբ լծեն, լծեն Տաթև նոր ճանապարհի կառուցման համար տեղ-տեղ անհրաժեշտ է լինում ճեղքել ժայռը, նոր ուղիներ բացել։ Երբեմն անհավանական թվացող խոչընդոտների լուծումները գտնում են հենց շինարարները։ Մոտ 15 մետր պետք է սարը իջացնենք ներքև, պետք է քանդենք։ Զորակը մոտ 40 մետր բարձրացել ենք վերև, որպեսզի ստանանք նոր ճանապարհ։ Տեղական նշանակության ճանապարհն արդեն հանրապետական կարգավիճակ ունի։ Հեռանկարում ամբողջական շահագործման դեպքում կդառնա միջպետական, այլ ընտրանք Շինուհայրի Խաչմելուկից դեպի Սատանի կամուրջ Տաթև բարձ ճանապարհահատվածին։ Գոյություն ունեցող 44 կիլոմետր ճանապարհի փոխարեն մենք ունենում ենք 38.3 կիլոմետր ճանապարհ։ Հենց Նորավան գյուղի Խաչմելուկից թեքվում ենք դեպի Նորավան, Նորավանից հետո շարժվում ենք դեպի Շամբ, Շամբից Լծեն գյուղ, Լծենից դեպի Տաթև վանական համալիրի մոտ։ Կառուցելու նպատակներից մեկը այն է, որ Տաթևի այդ բարդ ոլորանները ամբողջությամբ շրջանցող նոր ճանապարհ ունենանք։ Ճիշտ է, ունեն ոլորապտույտ հատվածներ, բայց դրանք արդեն սահմանած նորմերի սահմաններում են, կարծում եմ կիլոմետրով իհարկե ինքը մի քանի կիլոմետրի տարբերությունն է, բայց Սիսիանից դեպի Ղափան գնացողների համար կտրուկ տարբերություն կլինի ժամանակի տեսակետից։ Շամբ լծեն ճանապարհահատվածի 62 կիլոմետրի մեծ մասն արդեն պատրաստ է։ Նոր ճանապարհի կառուցմանը զուգահեռ լուծվում է ենթակառուցվածքների հարցը։ Կատարում են ջրահեռացման աշխատանքներ, տեղադրում են ստորգետնյա խողովակներ, կառուցվում հենապատեր, պետական բյուջեից կծախսվի 1.7 միլիարդ դրամ։ 6:30-ից սկսվում է ճանապարհի լայնությունը, մինչև 10 մետր։ Բոլորը լինելու է 3 շերտ ասֆալտ բետոնե ծածկ, այս պահին կատարել ենք մոտ 5 կիլոմետրը 2 շերտ ասֆալտ բետոնի ծածկով, նախատեսում ենք ապրիլի վերջ 3 շերտն էլ հետը վերջացնենք։ Շին աշխատանքները բուրուն ընթացքում են նաև Լծեն Տաթև հատվածում։ Փողային աշխատանքներն ընթանում են մոտ 20 կիլոմետրի 400 մետր հատվածում։ Ստիպված են հաղթահարել կրունտային բարդ խոչընդոտները։ Ճանապարհը մաքրելուց հետո կանցնեն ասֆալտապատմանը։ Ընդհանուր կծախսեն մոտ 8 միլիարդ դրամ։ Փոքր հատվածներում եղել են դաշտամիջյան իջնող ճանապարհներ, հողեր իջնող ճանապարհներ, բայց ընդհանուր որպես այդպեսին ճանապարհ գոյություն չի ունեցել։ Հիմնովին նոր քանդված, սարքված ճանապարհ։ Նոր ճանապարհին հարակից պատմամշակութային հասցեներ են՝ Որոտնավանք, Տաթևի վանական համալիր։ Նախատեսում են, որ նորակառույց ուղին կնպաստի նաև զբոսաշրջության ակտիվացմանը։
Ճանապարհի վերջնամասը, որտեղ հատվում է ներկայիս Տաթևաղանի ճանապարհի հետ, մոտ 1 կիլոմետր Տաթևաղանական համալիրից հեռու է հատվում դեպի Ղապան գնացող հատված։ Կարծում եմ այս երկու ուղությունները մենք դարձնելու ենք ամենակարևոր տուրիստական ուղություններից մեկը տրանսպորտային ուղուց բացի։ Նոր ճանապարհի առավելություններն արդեն հասցրել են գնահատել վարորդները։ Հիմնական հատվածը երթևեկելի է։ Մուայթայի Արցախի առաջնությունը կազմակերպել է Արցախի Մուայթայի ֆեդերացիան։ Մասնակցել է 110 մարզի 20 ակումբից։ Մրցապայքարը տեղի է ունեցել 7-ից 18 և ավելի բարձր տարիքային խմբերում, համապատասխան քաշային կարգերում։ Առաջնությանը հետևել են պետնախարար Գուրգեն Ներսիսյանը, սպորտի ոլորտի պատասխանատուներն ու ֆեդերացիայի աջակիցները։ Ունենք համագործակից ֆեդերացիաներ, այսինքն նմանատիպ մարզաձևեր, որ կանոնները մի քիչ մոտիկ են, հնարավորություն ունեն բոլորը մասնակցել, ով ցանկանա եւ կուզի, որ այս կանոնակարգով մրցաշարում մասնակցի, մասնակցում են, ունենք նաեւ ուշի ֆեդերացիայից մասնակիցներ, Դինքյունի ֆեդերացիայից եւ այլ համագործակից ֆեդերացիաներից, MMA-ի ֆեդերացիայից ունենք մարզիկներ։ Սերգեյ Կարայևը ներկայացնում է Մուայթայի Ստեփանակերտի թիմը։ Առաջնության առաջին հանդիպումն ավարտել է հաղթանակով։ Համադրվել են շատ լավ մարտական, պատասխանել են շատ լավ, ամենօր պարապմունքներին գնացել են։ Վերջին մրցումը երբ մասնակցել եմ, եղել է 6 ամիս առաջ, Երևանի առաջնությունը։ Առաջին պատվաորդերն եմ գրավել, այս մրցումներում հուսով եմ նորից առաջին պատվաորդերը կգրավել։ Մուայթայի Արցախի առաջնությանը նաև ուշու կունգֆուի ֆեդերացիայի թիմերն են մասնակցել։ Հավաքականի երկրորդ մարզի Չայքաչյանը գոհ է մարզիկների ցուցաբերած արդյունքից։ Սանդա ուշու մարզաձևը իր կանոններով մի քիչ տարբերվում է մուայթայից, բայց այն մեզ թույլ է տալիս, որ մեր մարզիկները մասնակցեն այդ սպորտաձևում։ Եվ կուզենայի նշել, որ արդյունք իմ թիմի արդյունքների շատ գոհ եմ, այս մրցումներին մասնակցել եմ 5 հոգանոց թիմով, որոնցից 4 հոգին գրավել են առաջին պատվավոր տեղը և 1 հոգի երկրորդ տեղը։ Շրջափակումը խաթարել է մեր մարզիկների մասնակցությունը հայաստանյան և արտասահմանյան մրցումներին, նշում են կազմակերպիչները, նկատելով, որ վերջին տարիներին մենապայքարային մարզաձևերի սիրահարների թիվն աճում է։ Դրանց կարևորությունը շատ է երևում, քանի որ հայտի պատճառներով գտնվում ենք շրջապատման մեջ և տղաները պետք է ընդհանրապես, սերունդը պետք է մեծանա ուժեղ և առողջ։ Մրցանակային տեղեր նվաճած մարզիկներն արժանացել են մեդալի, դիպլոմի և դրամական պարգևի։ Ազգային գվարդիայի ռազմաութային ուժերի աշխատակից Ջեյք Թեքսերան մնում է կալանքի տակ, նրան առնվազն 2 մեղադրանք է սպառնում գաղտնի պետական փաստաթղթերի արտահոսքի վերաբերյալ քրեական գործի շրջանակում։ Այնինչը հանգեցրել է երիտասարդ աշխատակցի կասկածելի գործողություններին, պետք է մանրակրկիտ հետաքնվի, ասել է հանրապետական սենատոր Լինդսի Գրահեմը ABC This Week-ի եթերում։ Ես ապշած եմ, որ այդ աստիճանի աշխատակիցը կարող է այդքան մեծ արտոնություն ունենալ փաստաթղթերի մուտք ունենալու հարցում։ Հարցն այն է, թե ինչպես են հաստատել նման արտոնություն և ինչու է դա արել, և սրա պատճառով որոշ մարդկանց պետք է ազատել աշխատանքից։ Գրահեմը նախազգուշացրել է Բայդենի վարչակազմի քննադատներին չգովաբանել ենթադրյալ արտահոսքն իրականացնողին։ Այսօր այլ վայրերում ծառայող զինվորականներ կան, որոնց ավելի մեծ վտանգ է սպառնում այս օթային ուժերի ռազմակայանի աշխատակցի գործողության պատճառով։ Սա ոչ մի արդարացում չունի, կոնգրեսի ցանկացած անդամ շատ անպատասխանատու կվարվի, եթե պնդի, որ նորմալ է գաղտնի տեղեկատվության արտահոսքը, դրանով ամերիկան լուրջ վտանգի տակ է դրվում։ ԱՄՆ պետքարտուղար Էնտոնի Բլինկենը շաբաթ օրը Վիետնամ կատարած առաջատև այցի ընթացքում ասել է, որ ԱՄՆ համագործակցել է իր դաշնակիցների հետ արտահոսքից հետո։ Մենք անվտանգության մեր գործողությանը հստակորեն ընդգծել ենք հետախուզական տվյալների պահպանման վերաբերյալ մեր հանձնառությունը և հավատարմությունը։ Այն, ինչ ես մինչ այժմ լսել եմ, երախտագիտություն է մեր ձեռնարկած քայլերի համար, և դա չի ազդել մեր համագործակցության վրա։ Բլինկեն այժմ Ճապոնիայում է, ուր հանդիպում է մեծյոթնյակի երկրների արտաքին գործերի նախարարների հետ։ Որոշ վերլուծաբաներ մտավախություն ունեն, որ ԱՄՆ հետախուզական տեղեկատվության արտահոսքը կարող է ստվերել բանակցությունները։ Օրակարգի կենտրոնում են թեժ թեմաներ, ինչպիսիք են Ուկրաինայի պատերազմը, Չինաստանը և Թայվանի միջև լարվածությունը։ Կարծում եմ այս անգամ մեծյոթնյակը կանգնած է փորձության առջև, թե արդյոք այն կարողանա տնտեսական ֆորում լինելուց վերածվել անվտանգության նոր խորհրդատվական մարմնի։ Երորդ բանակցությունները, որոնք սկսել են աշխատանքային ընթրիքից տեղի ունենում, հաջորդ ամիս Հերոսիմայում կայանալիք առաջնորդների գագաթաժողովից առաջ։
Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն ընդունել է մեծանուն երգիչ և մշակութային գործիչ Հայաստանի ժողովրդական արտիստ Բարսեղ Թումանյանին։ Հանրապետության նախագահը նշել է, որ լինելով աշխարհահռչակ երգչի վաղեմի երկրպագուն, մշտապես բարձր է գնահատել նրա բացառիկ կարիերան միջազգային ամենահեղինակավոր բեմերում, համագործակցությունն արվեստի համաշխարհային մեծությունների հետ տարիների ընթացքում ձեռք բերած փորձառությունն ու կապերը։ Բարսեղ Թումանյանն իր հերթին շնորհակալություն է հայտնել ընդունելության համար և շեշտել, որ իր գործունեությունը խարսխված է հայ ազգային մշակույթի լավագույն ավանդույթների պահպանության ու հանրահռչակման սկզբունքների վրա։ Զրույցի ընթացքում քննարկվել են ազգային մշակույթի ակունքների վերհանման ու մշակութային քաղաքականության հիմնախնդիրների վերաբերյալ հարցեր։ Ընդգծվել է մշակույթի ազգային հայեցակարգի ձևավորման կարևորագույն դերն ազգի դիմադրողականության և միջազգային հեղինակության բարձրացման հարցում։ Հանրահայտ երաժիշտը նշել է, որ աշխարհին ներկայանալու լավագույն տարբերակը մշակութային ինքնության և յուրահատկության պահպանությունն ու հանրահռչակումն է։ Հանդիպմանն անդրադարձ է կատարվել նաև հայաստանյան մշակութային միջավայրում և հատկապես օպերային երգարվեստում առկա հիմնախնդիրներին ու դրանց լուծման ուղիներին։ Հանրապետության նախագահն իր պատրաստակամությունն է հայտնել հնարավորինս աջակցել դասական երաժշտության ու երկրի մշակութային կյանքի զարգացման ուղված նախաձեռնություններին և ծրագրերին։ Ապրիլի 7-ին ոստիկանություն զանգած Գանձաքար գյուղի 50-ամյա բնակիչը գողության վերաբերյալ հաղորդում էր տվել։ Նա մեկ ամիս բացակայել էր տնից, իսկ վերադառնալով տեսել էր, որ ավտոտնակում կայանված երկու մեքենաներից գողություն են արել։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության Իջևանի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբ էր մեկնել գյուղի 35-րդ փողոցի նշված հասցե։ Բաժնի քրեական հետախույզները պարզել էին, որ ջարդել էին ավտոտնակի դռան կողպեքները և գողացել մեքենաների մարտկոցներ, լուսարձակներ, նվագարկիչ, անվադողեր, անվահեծերով և այլ մասեր։ Իջևանի ոստիկանների օրեր տևած տարաբնույթ օպերատիվ հետախուզական միջոցառումները տվեցին դրական արդյունք։ Հանցագործությունը բացահայտվեց, հայտնաբերվեցին, ձերբակալվեցին և նախաքննական մարմին ներկայացվեցին նույն գյուղի բնակիչներ 24 և 32 տարեկան երկու տղամարդ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Դանակահարության վերաբերյալ տեղեկությունն այս անգամ հիվանդանոցից չստացվեց։ Պատճառն այն էր, որ դանակի երկու հարված ստացած պատանին պարզապես չէր դիմել բժշկի։ Տեղեկությունը ոստիկանության Վանաձոր քաղաքի բազումի բաժնի ծառայողները ստացան օպերատիվ ճանապարով, իսկ տվյալներն իրացնելիս համագործակցեցին գուգարքի գործընկերների հետ և բացահայտումը չուշացավ։ Գուգարքի ոստիկանների բացասական աշխատանքի արդյունքում ինքնական բաժին եկավ դանակահարողը, 16-ամյա պատանին պատմեց, որ ապրիլի 12-ից ցերեկը Շահումյան գյուղի դպրոցի ճանապարհին վեճը ծակել իր և մի քանի տղաների միջև, ինչից հետո իրեն կանչել են դպրոցի մոտ, մեկը ոտքով հարվածել է գոտկատեղին, մեկ ուրիշը 18-ը չլրացած մի պատանի սեռական բնույթի հայհոյանքները հնչեցրել իր հասցեին, ինչից վրդովված էլ ինքը անել է մոտ նեղած դանակն ու երկու անգամ խփել հայհոյողի մեջքին։ Վեճի պատճառն ու դեպքի հանգամանքները պարզվում են։